Բարև բոլորին, ցերեդ եմ ես Անժելան։ Իսկ եթե դու սիրում ես DIY վիդեոներ, բաժանորդագրվիր իմ ալիքին եւ ստեղմիր զանգակը, որովհետեւ պատճ թողնես իմ հետագա վիդեոները։ Այսօր ցես ցույց եմ տալու, թե ոնց կարող եք նկարել ձեր դիմանկարը ջինսե պատճկոնի վրա։ Ընդամենը ցես պետք է ջինսե պատճկոն, կտորի վրա նկարելու համար նախատեսված ներկեր եւ վրձիններ։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, պատրաստեք այս ամեն ինչը եւ հետևեք ինձ։ Ոնց որ տեսնում եք, այստեղ ունեմ իմ նկարը, բացում եմ Photoshop-ի ծրագրով, սեղմում եմ Image, Adjustments, Threshold, որովհետեւ ստանամ այսպիսի սև ու սպիտակ էֆեկտ։ Սեղմում եմ OK, գնում եմ File, Print եւ դնում եմ այս նկարը։ Ունեմ այսպիսի պատճկոն, բայց հասակը չեմ հավանում, մկրատով մի քիչ կարճացնում եմ հասակը։ Ափսեի օգնությամբ գծում եմ գլոր եւ մեջը ներկում եմ սպիտակ։ Բերում եմ իմ դպած նկարը եւ սև մասերը գծում եմ այսպես։ Դնում եմ պատճկոնին վրա այսպես եւ սպունգը տատախում եմ սև ներկի մեջ եւ ներկում եմ իմ գտրած դատարկ մասերը։ Հանում եմ սպիտակ լուխտերը եւ ստանում եմ այսպիսի նկար։ Մի քանի մասերը սև եւ սպիտակ ներկերով ուղղում եմ։ Նկարում եմ հրեշտակի թևերը սպիտակ եւ կապույտ ներկերով։ Եթե սիրում եք նկարել, դիտեք իմ նախորդ վիդեոները, որտեղ նկարում եմ ջինսե պատճկոնի եւ տարբեր շորերի վրա։ Ճիշտ է, որ 100% ինձ չի նմանում այս նկարը, բայց եթե դուք էլ փորձեք նկարել այս տեխնիկով ջինսե պատճկոնի վրա, ապա անպայման նկարեք, տեղադրեք ձեր Instagram-ի էջին մեջ եւ ներքև դրեք այս hashtag-ը։ Ես այս hashtag-ով կմտնեմ Instagram եւ կտեսնեմ ձեր պատրաստած պատճկոնը։ Նկարում եմ շուշաններ։ Իսկ եթե սիրում եք ձերքի աշխատանքներ պատրաստել, դիտեք իմ նախորդ վիդեոները, որտեղ պատրաստում եմ սիլիկոնի ատրճանակով սիրուն աշխատանքներ։ Եվ մյուս գոմը գրում եմ Lift your wings, բարձրացրու քո թևերը։ Վրձինի օգնությամբ սպիտակ ներկը դարածում եմ պատճկոնին վրա։ Այս պատճկոնը թողնում եմ 2 օր, որպեսզի չորանա, 2 օր անց արտուկում եմ, որպեսզի գույները ֆիքսվեն։ Եվ վերջ, մեր պատճկոնը պատրաստ է։
Եթե հավանեցիք այս վիդեոն, թրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին և կոմենտներում գրեք ձեր կարծիքը։ Նաև հետևեք իմ Facebook-յան և Instagram-ի էջերին։ Եվ կարող եք այնտեղ պատվերի համար անձնական նամակ ուղարկել։ Շնորհակալություն դիտելու համար։ Կհանդիպենք շուտով։